Սինցարայողների ապահովագրության հիմնադրամի եւ Լոս Անջելեսում Հայաստանի գլխավոր հիպաթոսության նախաձեռնած մամուլի ասուլիսին մասնակցում էին տեղի հայկական էլեկտրոնային եւ տպագիր զրատվամիջոցները, ինչպես նաեւ Լաս Վեգասում եւ Ֆրեզնոյում Հայաստանի պատվավոր հիպաթոսները։ Հիմնադրամի տնորեն Վարուժան Հավիտիքյանը ողջամասն ներկայացրեց 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո կառուցի ստեղծման ծառայությունն ու ղործունայությունը։ Նա ներկայացրեց, թե ինչպես առաջացավ գաղափարը Հայաստանում յուրաքանչյուր աշխատ իքների խնդիրները։ Զինտարը ելնելով իր զինվորական աստիճանից, հա, ուրեմն ստանում է 120.000 դոլարից մինչև 170.000 հատուցում։ Այսինքն ինքը կա, եթե մահացել է, զոհվել է, ապա իր ընտանիքը ստանում է միանվագ 20.000 դոլար, aino հետեր 20 տարիների ընթացքում ստանում է ուրեմն 400-ից 600 դոլար ամսական յուրաքանչյուր ամիս առաջանավ եթե քյանն ամերիկահայ լրագրողների ներկայացրեց նաև հիմնադրամի ղեկավար մարմնի կառուցվածքը որը ստեղծվել է առավելագույն թափանցիկություն ապահովելու դրամաբանությամբ մենք արդեն իրականացրել ենք հատուցումներ 400-ից ավել դեպքերով յուրաքանչյուր հատուսման դեպք իր մեջ կարող է ունենալ 4 կամ 5 շահառու այսինքն մենք այս բանից սպասարկում ենք շուրջ 1300 շահառու Զինարահողների ապահովագրության հիմնադրամի տնորենը անդրադարձավ նաև կարուցի նկատմամբ երբեմնյան վստահությանը, եթե ինչպես հաջողվեց վստահություն շահել թե Հայաստանում թե Սփյուռքում։ Իմ պատասխանը հետևյալն է, ասում եմ, եթե մենք շնորհակալ ենք որ չեք վստահում։ Մենք չենք ուզում մերս վստահել, որովհետև դա մեզ կստիպի շատ ավելի ծապանքիկ աշխատել։ Որպեսի ուրեմն վստահությունը բարձրնա հիմնադրամի գործունեության նկատմամբ։ Եվ ցուրծը ծույց տվեց, որ դա այդպես է եղա։ Հիմնադրامي տնորենը հայտնեց, որ նվիրատվությունները տարեց տարի ավելացել են։ 2017 թվականին ստացել են մոտ 190 000 դոլար, 2019-ին՝ 230 000։ Իսկ Տավուշի մարտական գործողություններից հետո հոսքը մեծացել է եւ 2020 թվականին նվիրաբերվել է 600 000 դոլար։ Ամետիկյանը տեղեկացրեց, նաեւ որ դերเรված 2017 թվականին հավաքված գումարը թույլ է տվել փոխատուցում տալ նախորդ տարիներին զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողերին եւ նրանց ընտանիքերին։ 2008 թվականից այս կողմ չկա զինծարայող ըի ընտանիք զոհված կամ չկա հաշմանդամ դարձած զինծարայող, որը զոհվել կամ հաշմանդամ է դարձել մարտական գործողությունների ընթացքում կամ հակառակորդի նախահարձակ գործողությունների արդյունքում, որը մեզանից ով մեզանից հաճույք չի ստացել։ Հիմնադրամի տնորենը նշեց, որ հաջորդ կայլով կհատուցեն 1998 թվականից ոչ ավելի 2008 թվականը զոհված կամ հաշմանդամ դարձած զինծարայողներին եւ նրանց ընտանիքներին։ Նա տեղեկացրեց, որ անցած 3 տարիներին Հիմնադրամը ստացել է 54 միլիոն դոլար, որից 52.5 միլիոնը նվիրաբերված հազարական դրամներից է գոյացել։ Փարուժան Ավետիքյանը երախտագիտություն հայտնեց Միացյալ Նահանգների եւ ամբողջ աշխարի հայերին, որոնք նրա խոսքով եւս մեկ անգամ ծույց տվեցին փոքր նվիրատվություններով մեծ արժեք ստանալու ազգի հավաքական ուշը։ Լիլի Ծերակյան՝ լուրեր, Միացյալ Նահանգներ։